Alô, bareu tis, bareu tis, alô. Մենք ընտանիքով, ես, երեխաներս եւ կինս, ընդեմ, հենց հիմա գտնվում ենք Իսպանիա. Ախ, Իսպանիա, Իսպանիա. Պապ, մենք ախվերանում ենք. Ինչ մանկամիտ մանուկ մանկամիտ եւ հիմա մենք զմայլվում ենք, ուղղակի զմայլվում ենք Իսպանիայի գեղատեսիլ վայրերով, ապա տեսեք, տեսեք, ապա տեսեք ինչ բնություն է։ Բայց պապ, մենք ախվերանում ենք։ Բան ասեցի։ Աչի ցենդ կդրե էլի, ցենդ կդրե, ինչ ես խայտարակում, պապան ձեզ ախվերան կտանի, ո՞տո համոր չես անում։ Դե մանուկա, մանկամիտ մանուկա, այսա տղես անիստան, տղես Զարզանդը իմ ջան, դուստր Մելանյան եւ Զարզանդը։ Զարզան ջան, հլա ասա, մենք հիմա որտեղ ենք, միայն դու կարող ես մեզ ճիշտը հրամցնել մեր հասարակությանը, հասարակությանը, խնդրեմ։ Աղվերանում։ Որտեղ? Աղվերանում։ Բարո սրանք լրի դեբիլ են։ Կներեք, ինչ ես ուզում աղջի։ Նա, կներեք Ժողովուրդ ջան, կներեք մեկ վարկյան։ Алло, բարևձեզ, բարևձեզ, алло, եվս ձեզ հետ կրկին զարտոնք բզնուզին է, ինչ ասեն, տեսնում եք իչ ծախով, ասեն, ստահակ երեխաներ է, ստահակ, զզվելի է, Սերժա Ռոբական դուրս պրծուկներ ես, ուրիշ բար չունեմ ասելու, մենք հիմա ընտանիքիս հետ մենք գտնվում ենք, ինչպես ասեցի, Իսպանիայում, ահա, հետևում ես, տեսնում եք ծովը, այդ Իսպանիայում, որ սև ծովն է, սև ծովը, իսպանական սև ծովը, հիմա օրինակ նայեք, ես հիմա ասես կֆրամ այստեղ, այն հետևից այն բանը, այն գորշ անտառները արդեն Իսպանիայի կողքն է, որն է Իսպանիայի, Մոնղոլիան, Մոնղոլիայի գորշ, հենա Մոնղոլներ են քայլում, նայեք, Մոնղոլները գնում են զավթելու Ռուսաստանը, ինչ ասեմ, այս ամեն ինչից բացի ես ուզում եմ մի բան հիշեցնել, էլի, շատերը մոռանում են, օրինակ հիմա մենք ազատ ենք, հիմա օրինակ ես կարող եմ հանգիստ գնալ եւ հանգստանալ Իսպանիայում, այսինքն ստեղ Իսպանիայում։ Իսկ առաջ ոնց էր նախկինների վաղ, դլի հիշեք, նախկինների ինչ Իսպանիա, ինչ նախկինների վաղ, որ ուզում ենք գնանք արտասահման տեղ, շատ-շատ գնում ենք բան, աղվերան, շատ-շատ, ասենք ստեղ, աղվերան էլի գնում ենք կամ Ջերմուկ, Կրայինիս լուչի, եթե Ջերմուկ էին գնում, այդի ինչ, ոչ մի բան չկար, դլի հիշեք, նախկինների վաղ, բենզին չկար, մեքենան բանը բրթելով էին քշում, բրթելով, ասենք մասիվից պիտի գնայինք բան, Չարբախ հյուր էին գնում մեքենայով, դες բրթելով իջնում էինք Չարբախ, այնտեղ քեֆե էին անում, հետո դες բրթելով ահա որ տանջվելով բան բարձացնում էինք մասիվ, ասենք չէինք վայում ուղակի առանց մեքենա գնալ, բայց կատաստրոֆա, կատաստրոֆա, ասենք ձետ չկար, հիմա որ ձետը լիքն է, չէ, հորս գներ նա, բայց ձետ կա, այն ժամանակ ձետ չկար, ինչի վրա ենք ժարի տանում կարտոլ, կարտոֆիլ, անցիֆրիզի վրա, անցիֆրիզի վրա, ի՞նչ կարտոլ, նախկիների ժամանակ կարտոլ էլ չկար ժողովուրդը, հələ հիշեք ինչ էիք ուտում, մենք ուտում ենք բան, քար, ամեն օր ժարի տարած քար, չգիտեմ, տապակած քար, տես բաներ էինք ուտում, հասկանա, Վարսավիրանոս չկար, Վարսա, հիմա ես լյուբոյ Վարսավիրանոս կարող եմ մտնել, մազերս կդրել, հասկանա, այս, ասենք, իսպանական Վարսավիրների մոտ, իսկ նախկիները ի՞նչ Վարսավիր, ի՞նչ բան, ի՞նչ էին կարող մազ կդրելու համար, ճիշտ է, գլխներից բան ենք լսնում, կերոսին, լուսկեն կպցնում ենք, սենց օփ շի խանձում էր, գնում էր, միջև, ասենք մի տարի անցնում էր, էլի մազերը գալիս էին, չգիտեմ, հասկանում եք, ուժս էր, ուժս, այն ժամանակ բաբշե, ընդհանրապես ոչ մի բան գոյություն չուներ, ոչ մի բան, նույնիսկ պասպորտ չունեինք, հալիշ էի, նախկինների վաղ, դուք ունեիք պասպորտ, ոչ ոք պասպորտ չուներ, ու եթե գնում էիր ԶԱԳՍ-ավորվելու, հա, ասում էին, ցույց տվեք ձեր պասպորտը, մենք ցույց էինք տալիս մեր այն ուրիշ պասպորտը, այն որ երեխեքին ասում են հենց պասպորտը ցույց տու, մենք ցույց էինք տալի այդ պասպորտը, հա, ու դրա համար այդ ԶԱԳՍ-ի աշխատողները մի քիչ բան էին, այն ժամանակ սա կտծրած էին, հասկանա, այնքան ջուջու, այնքան պասպորտ էին տեսնում, որ ասես իստուհամ հենց իրանք են հետո դարան 2018-ից հետո այն գրողները Նիկոլի ջուջուլը ուտեք, այնքան ջուջուլ էին տեսել, որ ուզում էին ջուջուլից ասես յանտային, հասկանա, յանտային, ես ու Ժորժ ջան իսկապես էլի մի քիչ բան արեք, ես հիմա Իսպանիայում եմ, ու ես հիմա ստեղից նայում եմ, ու Հայաստանը ինձ հերրու է, հիմա շատ հերրու է ինձանից, հասկանում եք, ու ես հասկանում եմ, որ մեր հասարակությունը շատ մի տեսակ հասարակ է, շատ հասարակ հասարակություն ունենք, իսպանացի ուրիշ բան, հենա լիքը իսպանացի են, բոլորը իսպանացի են,
Hani minek bol hayrin ne manı değil. İspanatik hayrin ne manı. Ha, deyin şahsen, ins bari jamans, zez bari enterçum, խորտեմ տալի ձեզ էլ գնալ հանգստանալ Իսպանիա, օրինակ ստեղ մոտավորապես Երևանից ինչքան էր, մոտ մի ժամ էր տաքսով եկանք, հասանք Իսպանիա, մի ժամ տևեց։ Հա, դե ինչ, մինչ նոր հանդիպում, կոմենտներում, բաներում գրեք ձեր կարծիքները իմիջալոց, անարդ ամոթ է, գյորս չեմ տալելու, պատպիսկա եղեք, լսի ամոթ չունեք, ոչ ամոթ ունեք, ոչ ապուր, պատպիսկա եղեք, սխմեք էդ պատպիսկա, բացի պատպիսկայից, ընդե բան կա, չէ, մետ զանգակ կա, մետ կոլոկոլչիկ, այդ կոլոկոլչիկն է սխմեք, տնաշներ, որ վերջին թարմ նորաթուղ նորություններ ես հրամցնեմ պրյամիկոյի ձեզ։ Ne mi kişi para ara, ammeniş des petka soğuratsın el. Zaten hayali martik hayal vurgun mas pürk, ande etsi rat heşta soğuratsın el, pegatsi hayali nesken. Deniş des bari jamans, inz bari hangist, aistek avelanum, boğav, no, boğav, hacı okutsun.